Բարև ձեզ, ժողովրդյան ձեր կրկին ես եմ Նայիկը, եւ մենք այսօր կխաղանք Brawl Stars։ Ժողովրդյան, Նայիկ ինչեր եմ հանել։ Ջեկին եմ հանել, մեկ էլ Բիա։ Շատ լավ է։ Մի հատ առաջինը բալշո յաշիկից, երկրորդն է մեգա յաշիկից։ Գնացինք։ Մեր էտերի կոնա, մենք խաղում ենք մորտիսով։ Որո, ստե մեզ խպում են։ Մորտիսի առավելություններ են է, որ մեզ խպում են, այսենց կարանք պախնենք։ Կամ բրավում։ Երկու ատես պանդրություն ենք։ Չէ, մեր հրաջ գաս։ Այսինքն Նիկո մեր հետ է։ Այն արդեն մարդ սպանից։ Դինամ կարամ հոմբալին սպանեմ։ Յա։ Չամ մեզ։ Չգիտեմ ինչի, ես մենակով չեմ սիրում խաղալ, պայման պտի երկու օգով գցեմ, հետո խաղան։ Ստեպ պեյնինը։ Իկա։ Որա չէ, մենակ մեզ չսպանես։ Մեզը պախանք։ Մենք։ Երեք կոմանդ մնաց։ Այ քորա, արդեն երկու բայց կրը անք։ Յա, ես դու ստեղ ես։ Ոյ քորա։ Նա ոչինչ։ Հանը չեմ սիրում է, չգիտեմ է սուղամ էր եպ ընգել, հիշում է է, հիմա չեմ հիշում, մենք, այս մենք երոչ պերսանաժի անունը ինչա, ես շատ եմ ուզում իմանամ, լավ հեսամ, դուրս կգամ ու գնայիմ։ Չեմ հիշում։ Որստել է ունո։ Կանք ստեղ։ Սենք մեր ընգերածանվի։ Երեք, երկուս, մեկ, վերջ։ Ոյ քո։ Հար այս պերսոնաժը անունը ոնց այդ, հիչ ես չգիտեմ։ Իտի իմանայի ես։ Մելի մեր ընգերը մերավ։ Երևի արդեն մենք են մերնենք։ Դոմ, մերանք։ Friends։ Մրանք 17։ Ես նորից եմ խաղում։ Բրոգի էտ ենք հնգե։ Ահհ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 
արդեն 8 կուբիկ հավաքել ենք։ Ես ոբշե 2 խաղի ընթացքում էլի։ Եմ խաղը մի հատ, եմ չէ մի խաղը 7 հատ։ Ես այս դեմքով եմ խաղալում, դեմքս բացելու եմ էլի։ Կարծում եմ տենց հետաքրքիր կլինի։ Ես խաղաց հետո երևում է պերսոնաժը փոխենք։ Չոր տեղ են գնում։ Viper. Uba. Mera. Դու էիր արա, այն չմմը, դեբիլներ, լավ, գրվանք, ոչ ինչ, պլուս 7, միցի, պլուս 15, ուրվ է կանեմ չգիտեմ, Kicks hung. Ting. In charge of so vange. Buona. Then she let me personage on the more and think nying. Yeah, circle of checking where I got it. Օր, օպ, ինչ է եղել արա, ուրա, մերջ ես էլ մերավ, արդեն մնաց իրեկ կամանդ, պտտգմա, չէ, Սպանեցինք, ես բրոքնել այլ ավ մարդ, պերսոնաշ, բուլը խամ էր, այդ բուլը խաղում ա, սենք շուշու ջարդենք, դու էլ ջարդի, բուլիկ ջան, սով այս սով ագնամ վրեն թե ապոգոնա, երևի գնամ, պոգոն մերավ, ստեղ մեզ մոտենում է պայպերը, նոու, Stefan, no. Das inne ut jod vets hing chors yerek yirgus meg. Tode aria semai tala. Du mes khapum han ara. Nun pesel du. Ogo. Dixon spawning. Yak ara. Tu. Rio, rang 16, չի խաղում, տենց են էլի, որ միատ թոպ մեկինք բարնում, երկորդ չեն բարնում, չեն խաղում, բիլներ, սվատ դույնա, արոզով է խաղում,
Wisch. Oho. Oho. Bim, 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 perere, bim, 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 perere, bim. Orası oran spawnik. Şeli spawnik. Verç, yeten geri tanıvi. Pahnum ink. Verç, spawnik. Bula bu motte çavmez. İnna. Ut. Yot. Ver. İn. Çort. Yerek. Yergus. Meg. Doğuydu mangeri uşuna gıbana sumara. Ayak. Nişan buluz dega. Debil neyme spawnel. Spawning. Orası sova mervara gali. Bemula. Oy kora kolta ne la gali. Karvank, tkvank, tkvank. Karvits havatan. Asumem karvi. Pahi, pahi, pahi. Mernem canit. Hing. Çors. Yerek. Yerguz. Mek. Deyke kase mara. Hadi yere yere. Duk merak. Orada sinço. Ut, yut, vet, hing, çors, yerek, yergus, mek. Dum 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 dum. Spawning, spawning. Debilin amına karevur spawning. Ay koş, kon şat onu. O çe, kırvank. Եկու անգամ խապեց մերը, բալուս յոտ վաչիմ, գրացնում, դա ինչ, դուն անչի խաղում, զարյատքի ստասն է երկույա, մեր հետ չգիտեմ էլի ինքն անգել, ես պերսոնաժն անգել, եկրվանք, Նա ոչինչ, գիտեք մեր արկստը մի քիչ բարձրացնենք։ Ինչ լավ։ Չգրեցի աշխան մինուս տվեց, այսինքն գրեց բաց չտեսա։ Սով այս սով։ Տարա։ Սով ու դբիտ։ Մերը։ Այս են լավ պերսոնաժներիցը, մերվ, բիա, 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 ուրոշ կողպեց, բարի չէ ունում, սենց եմ ամին, որ մեր ինգերոճը չկպնի, հոգեմ էլի տանում, վրենք կարում, Ama hızlı mesbudu bitene patahım. Varayın haset. Ayu. Tosun iri katını karatın. Oko erku hat. Fırrenk. Երկու հատ, դեպիլանութ, իննը պլուս, երևի արդեն է մինուսը հանեցինք, իրչ մերը տելի խաղումա տարան, շատ լավա, հանեցինք բանկաներ ուտելու, այս բրոգը բայց ոնց որ լավ պերսո, է երևում պերսո, Ya ինչի չի վիկանում, որը ոյի քորը, նաո, չէ էլի մենակ չմ մերնում էլի, մեր ինգերն է
էլ չէ լի մերնի, խնդրում եմ, 19, համպերի, 6, լավ, համպերեց, չէ, ջան, ինչ է, նաո, այսով այս, Ելին բրեն, չէ այսաց, ինգերը ծանվեց, եղք, ոյ քոր այս կողից են խպում, լավ ոչ ինչ, երորդ տեղ պլուս մեկ, ես էլ եմ խաղում, որա անունը չնայցինք է, ինչ էր անունը, մեր ուպը վավան է, ով, մերնա, շուտ, հինգ հատ, արդեն 6 հատ ունենք, նո, շին, չէ, ոյո, ծանք պախնենք, աչ հելի մենակ չգրվենք, որոյս բոլորի իրանա, Սպասի ես ծանվեմ հետո էլի կերարը, իշտ նախանձ ոս, գրացենք, բայց դե, չի սպասում ես ծանվեմ հետո ուտի, ներվ այնացած եմ, վերջապես գոնե մի հատում եմ, պլուս իննը, խաղում ես, երևի կխաղա, խաղումա, տարը, սությանենք, սպան, վերցնենք սրը, Երեք, չորս, եղք, չկպնում, ուգը, չորս, պանեցինք, ոյու, վայքը, գուտ, նոո, Վերջող ուրջան, նորից ենք խաղում իրա հետ, մինուս 3 կամ 4 տվեց, բայց ես են լավ խաղացողնեցա, ոնց որ հայա, ոպ, արդեն 2 հատ ունենք, չէ, ես մերը, նո, խնդրում եմ, չը մերնես, նո, չորորդ տեղ, մինուս 3, բուրսա գարը, որո էլի է խաղում, ես ես լավ, բան, դեն աս միջև երբ կխաղաս ինձ, ոպ, շելի ջան, ինչ ես անում է, դիտ ինչ տրյուկներ ես անում, առաջագալի հետագնում, էյ, զրո հատ ունենք, մերը վավան է, ես տեպ պախկվենք, ինչ էր ծանվի, 2,
Ik werd. Moro, wajko, wajko, wajko. Abriš. Jak mer rank. Inči, inči, inči. Minus 18. Minus 18. Elči harum. Desavu minus 18, elči harum. Jarik, denkenge jarik. Ja wat je dre jarik. Soto. Duke je steeds kotre. Keer. Werd. Meer af. Tje, mernes. Jaro dan. Ja, is zo. Oho, is heel primo in strano. Nou. Ari. Oho. Va. John. E se il cucino io, se mi spane. Nella lava. Ben va, va, ne sterceli neri. Palluzierre sun yut. Kaif. Ganna cink. Denanghi sima umeten kangel. Eriko, shit. Eriko, inheten kangel. Spasso me si reka nella signor kukotre. Merci. Sen irek hatun ենք կարելի է չէ չի կարելի ասել 4 հատուն եմ ես քո համար չեմ կոտրել no dum ես եմ սպանել քանի կամ մնաց 3 արդեն 2 Sova, denas manatsel. Yes, inkna. Toges mi tebilen egis konum eli. Verč. Kerevi mi je sarkin grang tasna jodi je verč. Otsnenk vidjan. Užme ja se mi ate halang, bajc asi ti rang tasna jodi sarkin verč. Dum. Երկու ատլացրու, մեկ, երկու, ու այպ է մանդի կայվերի մեջը, արդեն 3 հատ ունենք, կարելի ասել 4, 5, 6, 8, 7, 8, դրանք արա ինչ եմ խոսում, չելով, չէ, չեն գնում ենք ընդեղ, վտանգավոր է շատ, ինչ է եղել արա, յա, ինչ, Let's try again, kids. Merry, debil. Do let's try again, kids. Ok, hop, Aziz John. Che, merrank. John, spawn, I think. Ova uzumi met khaga commentnerin em spasum yes der commentnerin em spasum
Top մեկ ենք բռնում ազրա։ Լավ ժողովուրդ ջան, վիդեոն վերջացնենք 58-ը։ Տեսություն, հաջողություն, ինչ-ինչ, պատում, հաջողություն։